Պարոն Ղազինյանը պարզապես այդ պահին արձագանքեց Ալեքսանյան Վահագնի կողմից նիստը վարելու կարգից շեղվելուն, եւ դա առաջացրեց նիստերի դահլիճից հեռացման կարգապահական պատասխանատվության միջոցին։ Հիշեցման կարգով նման կարգապահական պատասխանատվության միջոց, օրինակ, Չախոյան Տարոնի նկատմամբ չի կիրառվել։ Ավելին, նիստը վարողը մեկնաբանելու, ելույթի հետ կապված շարունակություն ապահովելու որևէ լիազորություն չունի։ Ի դեպ, կարող եք նաև քարտուղարությանը հարցնել Ազգային ժողովի, արդյոք նման լիազորություն կա, թե ոչ։ Եվ հիշեցման կարգով էլ, երբ ընտրություններն էր Ռուբինյանի, Կոնջորյանի եւ Ալեքսանյանի, իրենք բոլորը պնդում էին, որ իրենք կարող են լինել անաչառ։ Ավելին, պնդում էին, որ նիստը վարելու ընթացքում լինելու են անաչառ։ Հիմա դուք տեսել եք, օրինակ, մի ՔՊ-ի պատգամավորի ելույթին հաջորդի Ալեքսանյանի, Կոնջորյանի կամ Ռուբինյանի մեկնաբանություն։ Չեք տեսել։ Չէ, ի աջակցություն միգուցե, բայց ի հակադրումն երբևէ տեսած չեք լինի։ Այս գործելաոճը անհասկանալի է։ Կվերադառնանք առաջիկայում, ամեն դեպքում ուղղակի ստեղ արձանագրենք մի բան, որ սա, գիտեք, քաղաքական կաշկանդվածություն է, կանխակալություն է կամ ինչ-որ մի անհասկանալի երևույթ է, բայց ոչ Ազգային ժողովի կանոնակարգ, սահմանադրական օրենքն է։ Ղազինյանը պարզապես իր դիրքորոշումը ներկայացրեց նման կառուցակարգ ելույթը մեկնաբանելու չունենալու վերաբերյալ։ Սա է ներկայացրել Ղազինյանը, որը, ի դեպ, ես եւս հենց այդ պահին ասում էի։ Իսկ դուք չեք մասնակցի մյուս հանձնաժողովների նախագահների։ Հեսա առաջիկայում կվերադառնանք, կարծում եմ։ Հիմա մի հատ քննարկենք խմբակցությունում, ամեն դեպքում մեր գործընկերոջը ակնհայտ ապօրինի կերպով հեռացրեցին նիստերի դահլիճ։ Կա է վերաքննիչ դատարան, որտեղ եք բողոքարկելու։ Ի դեպ, վերաքննիչ դատարան չկա, բայց Ազգային ժողովի կանոնակարգ, սահմանադրական օրենքը մեկ ընթացակարգ նախատեսում է, ուղղակի դեռևս ձևավորումը չկա Ազգային ժողովի։ Ազգային ժողովի խորհուրդն է։ Ազգային ժողովի խորհուրդ։